Amur Hayastan 2024 conferanței șurgeanacum, Gaiun Zargatsuma, Ankayun Mijavari paimannerum panelain knarkmane, masnaktsumer naev Zangezuri pghnzamolibdenain kombinati Gaiun Zargatsman gtsov tnoren Armen Stepanyane. Parun Stepanyani khoskov nman knarkumnere hartaken, mesijnere pokhantselu lsaranin, isk lsaranere tarberen. Եվ յուրաքանչյուրը համապատասխան մեսիջի կարիք ունի։ Այս կոնֆերանսից ակնկալիքը պարոն Ստեփանյանի խոսքով առարկայական քննարկումներ բիզնեսի, պետության և հասարակության բնապահպանական ուղղությամբ, որպես համատեղ օրակարգի ձևավորման սկիզբ։ Ցանկացած մարտահրավեր ցույց է տալիս եւ որտեղ են ձեր բացերը, որտեղ կան թույլեր եւ կազմակերպություն, որ ունի ճիշտ կառավարման համակարգ, միանգամից ուշադրություն են դարձնում այդ բացերին, այդ գեփերին ու շատ արագ նա իր կառավարման մեթոդներով, գործիքներով սկսում է հաղթահարել։ Պարոն Ստեփանյանը վստահեցնում է, որ թափանցիկությունը եւ պատասխանատվությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի օրակարգի անբաժանելի եւ կարեւոր մաս են. Հաշվետվություններ, զեկույցներ, լսումներ, քննարկումներ, այս ամենը Կայուն Զարգացման գրավականն է։ Մտահոգ մարդիկ պետք է իմանան, հասկանան, թե ինչով են զբաղվում, ասաց պարոն Ստեփանյանը ու հավելեց, որ կա երկու մոտեցում. կամ բաց պատմում ես, ինչ ես անում, կամ չես ասում։ Չես ասում, տարբեր անառողջ միջավայրեր մտքեր են առաջանում, որոնք մանիպուլյացիայի առիթ են։ Գաղտնիք չի, որ մեր ոլորտը հենց ամենաթիրախավորվածներից մեկն է եւ ամենահեշտը մանիպուլացնել ժողովրդին նամանդ համայնքներին, դա վախն է, վախի տիրույթ է, եւ դրա մասին պետք է ուղղակի բաց թափանցիկ խոսել։ Հենց պետք չի վախենալ, ընդհակառակը պետք է դրանով աշխատել, ամենօրյա աշխատանքի մի մասը պետք է լինել թափանցիկ եւ շատ բարձր խոսել մեր գործունեության մասին։ Այդ ճանապարհն է դեպի վստահություն։ Որով որ խոսում ես, մարդիկ կսկսեն մի օր քեզ հավատալ։ Ես դրա համար դեռևս երկար ճանապարհ ունենք անցնելու, թե որպես կազմակերպություն, թե որպես ոլորտ, եւ մի օր որ սկսեն հավատալ, արդեն կանցնենք այն ոնց որ այն շեմը, որ մարդիկ սկսեն վստահել։ Ես այսօր գիտեմ, որ մեզ չեն վստահում, ու դրա համար լուրջ պատճառներ կան, եւ այդ տարբեր կոմունիկացիայի գործիքները, որ մենք կիրառում ենք, հենց միտված են նրան, որ վերականգնենք վստահությունը։ Քննարկումները պետք է լինեն կառուցողական դաշտում։ Զրպարտության լեզուն տանում է փակուղի։ Դա ոչ մի լավ բան չի անում, հա։ Շեղում է իրական խնդիրներից, իրական խնդիրները շատ-շատ են, որոնց մասին մենք փորձում ենք խոսել, բայց մեր շատ անգամ մեր խոսքը չի լսվում, որովհետև վախերով են կառավարում մարդկանց, քաղցկեղով, չեղած խնդիրներով եւ այլն ու շեղվում ենք իրական ճանապարհից։ Խոսանք իրական խնդիրներից, որտեղ դրանք ավելի շատ են, քան իրենք կարծում են։ Եվ դրանց լուծման միակ տարբերակը կառուցողական երկխոսությունն է։ Եվ դրա համար կան տարբեր հարթակներ։ Մենք առաջարկում ենք մերը դուրը չի գալ, թող իրենց առաջարկեն, խնդիր չկա։ Բայց նաման այսօրվա Հայաստանում այսօրվա խնդիրներով անվտանգության բարձրացնել եւ թիրախավորել ամենամեծ ոլորտներից մեկը, ես դա առնվազն համարում եմ ոչ լուրջ, ասենց ասենք, էլի։ Երբ որ կա այլ հարթակ, խնդիրը բարձրացնելու եւ լուծումներ գտնելու։